Մենք պատրաստ ենք սկսելու մեր մամլասուլիսը։ Ես Վարդուհի Պետրոսյանն եմ, Հայաստանի Ամերիկյան համալսարանի հանրային առողջապահության ֆակուլտետի փոխդեկանը։ Ուրեմն ասեմ, որ մենք այսօր կազմակերպել ենք միջազգային գիտական սիմպոզիում նվիրված անցումային երկրների հանքարդյունաբերության և շինարարության ոլորտներում աշխատողների և հարակից համայնքների բնակիչների առողջական խնդիրներին։ Սա գիտենք, որ Հայաստանի Հանրապետության բնակիչների համար շատ կարևոր թեմաներ են։ Այդ պատճառով Հայաստանի Ամերիկյան համալսարանը սկսել է մի շարք գիտական ժողովներ անել, որպեսզի և մեր մասնագետները և հանրությունը ծանոթանան այս խնդիրներին, ինչպես նաև մենք ի վիճակի լինենք գիտական տեղեկատվություն տրամադրելու, որպեսզի ճիշտ քաղաքականություն մշակվի այս ոլորտներում Հայաստանի Հանրապետությունում, քանի որ գիտենք անելիքներ շատ ունենք։ Վերջերս մենք ուսումնասիրություն ենք կատարել Blacksmith ինստիտուտի աջակցությամբ և ուրեմն կատարել ենք 19 համայնքներում աշխատանք, որտեղ շատ նախնական ուսումնասիրություններ են կատարվել և փորձել ենք տեսնենք արդյոք կա ծանր մետաղներով աղտոտվածություն։ Ինչպես նաև հարցազրույցներ ենք վարել ուրեմն համայնքի բնակիչների, գյուղապետարանների, բուժքույրերի հետ տվյալ համայնքներում։ Այդ համայնքներում աղտոտվածության աղբյուր էին հանդիսանում ուրեմն հանքարդյունաբերական գործարանները, ինչպես նաև ձուլարաններ, նաև ուրեմն պոչամբարները և լքված և գործվող պոչամբարները։ Եվ գտել ենք, որ ուրեմն մենք ունենք աղտոտվածություն Հայաստանում խրոմով, կադմիումով, մկնդեղով և կապարով։ Սրանք 4-ն էլ համարվում են ծանր մետաղներ։ Եվ մեր հավաքած հողի նմուշներից շատերում այս մետաղների կոնցենտրացիան ավելին էր, քան միջազգային ստանդարտներն են ենթադրում։ Մենք նաև գտել ենք ուրեմն ծանր մետաղներով աղտոտվածություն մանկապարտեզների և որոշ դպրոցների խաղահրապարակներում։ Այդ պատճառով սա անհանգստացնող խնդիր է հանդիսանում և պետք է անհամբախ քայլեր ձեռնարկել։ Մենք նաև գտել ենք, որ այս համայնքներում բնակիչները երբեմն վախենում են իրենց անհանգստությունը հայտնել, երբեմն ստիպված են լինում իրենց հողերը շատ ցածր գներով վաճառել ուրեմն հանքարդյունաբերությամբ զբաղվող կազմակերպություններին։ Իրենք համարում են, որ իրենց գյուղատնտեսական ապրանքները մրցունակ չեն շուկայում, քանի որ կարծիք կա, որ դրանք աղտոտված են ծանր մետաղներով և իհարկե որոշ ուսումնասիրություններ կան Հայաստանում, որոնք ենթադրում են, որ գյուղատնտեսական ապրանքները նույնպես ունեն ծանր մետաղներով աղտոտվածություն։ Ինչպես նաև այդ պոչամբարները մենք տեսել ենք, որ գտնվում են շատ անմխիթար վիճակում, որոշ պոչամբարներ կամ լքված ձուլարաններ, որոնք նույնպես կան Հայաստանում։ Սա շատ համառոտ ուրեմն մեր ուսումնասիրության մենք ուրեմն այստեղ համայնքների անուններ չենք կարող տալ, սա ընդհանուր ուսումնասիրություն է հիմնված 19 համայնքների վրա, բայց մենք փոխանցել ենք ամբողջական տվյալները Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարությանն, ինչպես նաև բնապահպանության նախարարությանը և պատրաստում ենք մոտ ապագայում Միացյալ ուժերով և Blacksmith ինստիտուտի հովանավորությամբ մշակել ազգային պլան, որը ուրեմն առաջնահերթ կճանաչի այն համայնքները, որտեղ կա աղտոտվածություն և կորոշենք Միացյալ ուժերով, թե ինչպես կարելի է ուրեմն մաքրել այդ աղտոտվածությունը, ինչպես նաև անհրաժեշտություն կա համայնքների բնակչության հետ աշխատելու, կրթելու իրենց, որպեսզի կարողանան կանխարգելել այդ մետաղներով, ուրեմն որպեսզի երեխաներին չանցնի այդ մետաղները։ Դուք ասացիք, որոշ ուսումնասիրություններ կան գյուղմթերքները, որ ոչ մրցունակ են, ինչ ուսումնասիրություններ։ Ուրեմն ես տեղյակ եմ մեկ տեղական ուսումնասիրություն, որը մենք չենք արել, մենք ընդհանրապես ձեզ ասացինք, որ համայնքի բնակիչները բողոքում էին, որ իրենց գյուղատնտեսական ապրանքները մրցունակ չեն, քանի որ ուրեմն աղտոտվածության խնդիրը կա, որպես իրենց կողմից արտահայտված բողոք։
Ուրեմն մենք ներկայացրեցինք այսօր պրեզենտացիա եւ սիմպոզիումի վերջում այդ բոլոր պրեզենտացիաները կլինեն մեր վեբկայքում սիմպոզիումի եւ կլինեն մատչելի եւ հասանելի բոլորին։ Ես կառաջարկեի մեր մասնակիցները իրենց կարճ խոսքը ասեն ու հետո արդեն ձեր հարցերին կպատասխանենք։ Շնորհակալություն։ To you for your short statements, and then we will be available for questions. Please introduce yourself. Thank you. My name is Kurt Strife. I'm the head of the IARC Monographs program. IARC is the International Agency for Research on Cancer of the World Health Organization. And the Monographs program is considered to be the encyclopedia of carcinogen that identifies what environmental factors have been established as causing cancer in humans. These evaluations by international leading experts can be considered of global validity, and we look into all kinds of factors that include chemical, physical, biological factors and other types of settings that can increase the risk of cancer. Մենք դիտարկում ենք քիմիական, ֆիզիկական, կենսաբանական տարաբնույթ գործոններ, որոնք կարող են համարվել քաղցկեղի հավանականության վրա ազդող քաղցկեղի հավանականությունը բարձրացնող գործոններ։ In this context, we have identified more than 100 established causes from environmental exposures that cause cancer in humans. Այս համատեքստում մենք բարձրացել ենք մարդկանց մոտ քաղցկեղ առաջացնող միջավայրում հանդիպող հայտնի ավելի քան 100 գործոններ։ And I have also seen scientific work accomplished by Dr. Petrosian about exposures here in Armenia, particularly in the vicinity of the mines. Դոկտոր Պետրոսյանի կատարած գիտական աշխատանքի արդյունքները, մասնավորապես հանքերի մոտակայքում գտնվող տարածքների վրա ազդող ռիսկային գործոնների վերաբերյալ։ And Dr. Petrosian has shown that several of the metals and arsenic are well above the internationally accepted exposure standards. Dr. Petrosyan կարողացել է հիմնավորել, որ մի շարք մետաղներ, մասնավորապես մկնդեղի քանակությունը միջազգայինորեն հաստատված չափանիշները զգալիորեն գերազանցում են։ And the same metals and arsenic have been identified by the IARC Monographs program as causing cancer in humans. Մեր բնակիչների ծրագիրը կարողացել է հիմնավորել, որ նույն այդ մկնդեղը եւ մյուս այստեղ Հայաստանում հայտնաբերված մետաղները մարդկանց մոտ քաղցկեղ առաջացնող քաղցկեղի պատճառ հանդիսացող նյութեր են։ More specifically, for arsenic, chromium and cadmium, there is sufficient evidence that exposure to these metals causes lung cancer in humans. Մկնդեղի քրոմի եւ կադմիումի պարագայում ավելի որոշակի ապացույցներ կան, որոնք ցույց տալիս, որ դրանց ազդեցությունը մարդկանց մոտ առաջացնում է թոքերի քաղցկեղ։ In addition, for arsenic, there is also sufficient evidence that they cause cancer of the urinary bladder and skin. Բացի դրանից, մկնդեղի պարագայում ապացույցներ կան համարելու, որ դա առաջացնում է նաեւ միզապարկի եւ մաշկի քաղցկեղ։ And further, for these exposures, arsenic, chromium and cadmium, but also for lead, there is also exposure that may be the evidence that it may be related to other cancer sites. Մկնդեղից քրոմից եւ կադմիումից բացի կա նաեւ կապարի ազդեցությունը եւ որոշ հիմնավոր ապացույցներով կարելի է նաեւ ենթադրել, որ կապարը առաջացնում է քաղցկեղի այլ տեսակներ եւս։ In terms of exposure sources, prominently, of course, there is the occupational setting from mining and smelting. Շարունակում է ազդեցության աղբյուրներին, ապա հիմնականում դա մասնագիտական աշխատանքի գործունեության վայրն է, հանքարդյունաբերությունը եւ ծուլարանները։ But we know that carcinogens don't have a threshold below that there is no carcinogenic effect anymore. Մեզ հայտնի է սակայն, որ քաղցկեղածին նյութերի պարագայում չկա, այսպես ասած, նվազագույն շեմ, որից ներքև իբրև դրանք չէին ունենա քաղցկեղածին ազդեցություն։ Therefore, it is also important to consider the environmental contamination in the vicinity of the mines. Այսինքն կարևոր է նաև հանքերի մերձակայքում ուսումնասիրել միջավայրային աղտոտվածությունը։ And the routes of exposure could be through air,
from the ventilation system of mines. Ազդեցությունը կարող է տեղ հասնել օրինակ օդի միջոցով, հանքերի օդափոխման համակարգի միջոցով, but also via the soil and then accumulation of the food chain in vegetables and other dietary constituents. Ինչպես նաև հողի միջոցով եւ սննդամթերքի շղթայի մեջ բարենային կուտակումներով, բանջարեղենում եւ սննդակարգում օգտագործվող այլ սննդամթերքի մեջ կուտակվող քանակություններով. And finally, not to forget via the drinking water. Եվ վերջինը որ չպետք է մոռանանք խմելու ջրի ուղին. I'd be happy to answer in the second part of this session any of your questions related to any potential carcinogenicity. Հաջորդի պատրաստ կլինեմ ցանկացած նյութի քաղցկեղածին ազդեցության մասին ձեր որևէ հարցի պատասխանել. My name is Dennis Novak. I'm an occupational and respiratory doctor from Munich, Germany. Dennis Novak ես մասնագիտական դիմադրությունների եւ շնչուղիների բժիշկ եմ Գերմանիայի Մյունխեն քաղաքից. We know very well from international studies in Latin America, for example, and in South Africa, how mining affects workers' respiratory health. Չգիտեմ ուսումնասիրություններից, որոնք իրականացվել են իթիվս այլ վայրերի, օրինակ Լատինական Ամերիկայում եւ Հարավային Աֆրիկայում, մեզ հայտնի է թե հանքարդյունաբերությունը ինչպես է ազդում աշխատողների շնչուղիների առողջական վիճակի վրա. Miners are exposed to silica, which causes lung cancer, silicosis, which is an Հանքապորները կրում են սիլիկոնի ազդեցությունը, որն առաջացնում է սիլիկոզ, թոքերի քաղցկեղ, which is a lung parenchymal disease, a lung structure disease, թոքերի կառուցվածքային կամ հիմնարար հիվանդությունը, silicotuberculosis, and chronic obstructive pulmonary disease. Կան այսպես կոչված սիլիկոտուբերկուլյոզ եւ քրոնիկ օբստրուկտիվ շնչուղիների թոքային հիվանդություն. These are serious, debilitating diseases, not only just a bit cough and a bit of sputum, it's really severe disease. Դրանք մարդուն լրջորեն հաշմող հիվանդություններ են, ոչ թե մի քիչ հազ, մի քիչ էլ խորխ, ոչ, դրանք շատ ծանր հաշմող հիվանդություններ են. And when we Հաշմող մարդուն, այսինքն թեր հաշմող. Just the word I mean. Okay. And when you really look at the workers' health by performing questionnaire studies or lung function testing, Հարցախույզների միջոցով կամ թոքերի ֆունկցիաների անալիզների միջոցով դիտարկում եք այդ աշխատողների առողջական վիճակը, and just X-rays, you will find that nearly half of them suffers from the working conditions. Ինչպես կսկավանդակի ռենտգեններով կարելի է պարզել, որ աշխատողների մոտ կեսը աշխատանքային պայմանների հետևանքով ինչ-որ առողջական խնդիրներ ունի. Another relevant occupational and environmental carcinogen also prevalent in this country is asbestos. Մասնագիտական աշխատանքի վայրի եւ միջավայրի մեջ հանդիպող քաղցկեղածին հաջորդ կարևոր նյութը, որը ձեր երկրում նույնպես շատ տարածված է, ասբեստն է. Asbestos is a true killer, causing lung cancer, laryngeal cancer, ovarian cancer, and pleural cancer. Pleural is the surface of the lung. Այն նույնպես մարդկանց մահացության հիմնական պատճառներից մեկն է, որ առաջացնում է թոքերի քաղցկեղ, գոկորդի քաղցկեղ, թոքերի մակերևույթի քաղցկեղ եւ ձվարանի քաղցկեղ. And you have to consider that all these diseases I'm talking of are entirely preventable. Մի մոռացեք ընդունում եմ, որ բոլոր այդ հիվանդությունները, որոնց մասին ես խոսում եմ, ամբողջովին կանխարգելվող են. But prevention doesn't happen by itself. Այս կանխարգելումը ինքն իրեն չի տեղի ունենում. It has to be politically and scientifically promoted. Պետք է քաղաքական եւ գիտական օժանդակություն դրան ցուցաբերել. And therefore, from my point of view, it's extremely important that research from public health schools, like Dr. Petrosyan organizes it, is supported by the governments. You can prevent deaths and cancers by comparably simply reducing exposure at the workplaces. And it has. Շատ կարևոր է, որպեսզի գիտական հաստատություններում կատարվող հետազոտություններին, ինչպիսին է օրինակ դոկտոր Պետրոսյանի կատարած օժանդակի կառավարությունը, համեմատաբար դյուրին կլինի կանխել այդ հիվանդացությունը եւ մահացությունը, միայն նվազեցնելով աղտոտվածության կամ ազդեցության ցուցանիշները.
Sofriti. I am the General Secretary of the Collegium Ramazzini. Ես եմ Սվարանդո Սոֆրիտի, ես Collegium Ramazzini գլխավոր քարտուղարն եմ։ And I am scientific director of the Ramazzini Institute in Bologna. Բոլոնիայում գտնվող Ramazzini ինստիտուտի գիտական գծով տնօրենն եմ։ I am a physician specialized in oncology, and I am working mainly on industrial carcinogenesis. Ուռուցքաբան բժիշկ եմ, հիմնականում աշխատում եմ արդյունաբերական քաղցկեղածնության բնագավառում։ Collegium Ramazzini was founded in 1982 by two giants of environmental science and carcinogenic research. Ramazzini College 1982 թվականներին է հիմնադրվել միջավայրային քաղցկեղածնության եւ քաղցկեղի հետազոտությունների երկու հսկաների կողմից։ Irving Salikov from Mount Sinai of New York and Cesare Maltoni, director of the Institute of Cancer in Bologna, Italy. Irving Salikov New York-ից եւ Cesare Maltoni, որ Իտալիայի Բոլոնիա քաղաքից քաղցկեղի հետազոտությունների ինստիտուտի տնօրենն է։ The purpose of the Collegium Ramazzini was to collect the considered most expert in the world in the environmental science and cancer research. Ramazzini Collegium-ի նպատակն էր միջավայրային հետազոտությունների եւ քաղցկեղի ուսումնասիրությունների աշխարհի լավագույն փորձագետներին մեկտեղ հավաքելը։ The members of the Collegium are 180 and they come from 33 countries around the world. Collegium ունի 180 անդամ, նրանք աշխարհի 32 թե 33 պետություններից են։ The members of the Collegium meet every year in Carpi, and they meet in 60-70 fellows dealing with important issue of public health and environment. Collegium-ի անդամները ամեն տարի Կարպիում ժողովներ են գումարում եւ քննարկում հանրային առողջապահության առաջվա կարևորագույն հարցեր։ During what we call Ramazzini Days in Carpi, is one of the fellows of the Collegium is recognized, awarded with the Ramazzini Award. Կարպիում այդ Ramazzini օրեր կոչված միջոցառման շրջանակում Collegium-ի անդամներից մեկը ճանաչվում է Ramazzini մրցանակի ստացող։ During the Ramazzini Days, several issues arising from the members of the Collegium are discussed, and also some scientific and political and cultural initiatives are suggested. Ramazzini օրերի ընթացքում քննարկվում են Collegium-ի անդամների առաջ քաշած տարբեր հարցեր, մշակութային, քաղաքական եւ առողջական տարբեր հարցեր են քննարկվում։ And in this framework are suggested conference like we have here in Armenia, to which are participate several members of the Collegium with the will to start collaboration, scientific collaboration, and also possibly exchange of people among the various institutions. During the last more than 25 years, Collegium Ramazzini made several statements on great huge problem, environmental and health problems. Վերջին 20 տարիների ընթացքում Ramazzini Collegium բազմաթիվ հայտարարություններ է արել միջավայրային եւ առողջության հետ կապված տարբեր կարևոր խնդիրների վերաբերյալ։ Among them, I wish to make as example the huge problem of asbestos in the world. Դրանից ուզում եմ որպես հիմնախնդիր հիշատակել աշխարհում ասբեստի առկայության լրջագույն խնդրը։ Ramazzini fellows in several statements said that doesn't exist good asbestos and bad asbestos. All type of asbestos are dangerous to the health. Ramazzini բազմաթիվ հայտարարություններում ասել է, որ չկա
լավ ասբեստ կամ վատ ասբեստ, ցանկացած ասբեստ առողջության համար վնասակար է, վտանգավոր է։ Also, Ramazzini concerning asbestos pushed also the international agency that asbestos is not cause only of mesothelioma but also of other type of tumor as lung tumors, as ovary, laryngeal tumors, meaning that carcinogenic agents are multipotential, multi-site carcinogenic agent. Մենք նաև միջազգային գերտեսություններին հիշեցրել ենք, որ ասբեստ առաջացնում ոչ միայն մեզոթելիոմը, այլ նաև տարբեր տեսակի քաղցկեղներ, թոքերի քաղցկեղ, կոկորդի քաղցկեղ, ձվարանի քաղցկեղ եւ բազմաթիվ այլ ձևեր քաղցկեղի։ Other health issue arising by the Collegium Ramazzini was the benzene and formaldehyde. Collegium նաև առաջ եկել բենզինի եւ ֆորմալդեհիդի հետ կապված խնդիրները that was arising in the 80s. And after that, international agency take position to control the exposure of workers and in the environment to benzene and formaldehyde, which are now recognized as human carcinogens. Տաղությունական թվերին, որից հետո միջազգային կազմակերպությունները քայլեր ձեռնարկեցին, որպեսզի աշխատավայրում ու վիճավայրում նվազեցնեն մարդկանց վրա բենզինի եւ ֆորմալդեհիդի ազդեցությունը, դրանք հիմա արդեն ճանաչված են եւ համարվում են որպես մարդկանց մոտ քաղցկեղ առաջացնող նյութեր։ To conclude, I want to stress that the mission of Collegium Ramazzini, which also have shown that it is to anticipate problem, which were after that took position by international agency as IARC, as Food and Drug Administration, as WHO. Հավատում եմ ասեմ, որ Ռամազինի կոլեգիայի առաքելությունն առաջ քաշել եւ բարձրացնել կարևոր խնդիրներ, որոնց հետագայում անդրադառնում միջազգային տարբեր կազմակերպություններ, առողջապահության համաշխարհային կազմակերպությունը, բարի տեղամիջոցների գերատեսչությունը, IARC-ը եւ այլն։ Thank you. Hello, my name is Margaret Von Braun, and I'm representing the Terragraphics International Foundation, Terragraphics Engineering Company, and the University of Idaho in the United States. Margaret Von Braun է Terragraphic միջազգային հիմնադրամից, Terragraphic միջազգային ընկերությունից եւ Ամերիկայի Idaho-ի համալսարանից։ I'm happy to be back in Armenia. I was here last year teaching an environmental risk assessment class at the American University. And at that time we conceived of the idea to host this symposium this year on mining and the impacts as economies transition. Տնտեսությունների զարգացման անցումային փուլում հանկարծությունաբերության ազդեցության վերաբերյալ։ My colleagues and I represent decades of experience in working around mining pollution issues around the world. Ես եմ գործընկերներս աշխարհի տարբեր երկրներում հանկարծությունաբերության ախտոտման հետևանքների ոլորտում աշխատանքի տասնամյակների փորձ ունենք։ We have a lot of expertise at this conference that we think can be helpful as Armenia's mining economy continues to develop. Հայաստանի հանքային ոլորտի հանքային արդյունաբերության զարգացման պարագայում այս գիտաժողովում հավաքել ենք փորձագիտական հարուստ ներուժ, որը մեզ կարող է օգտակար լինել։ Right now, the appetite for metals in the world is increasing every day. Այսօր դրությամբ աշխարհում մետալների հանդեպ ախորժակը օրեցօր ավելանում է։ And with that increase for things like lead for car batteries comes a tremendous push and increase in pressures on mining industries in countries like Armenia. Այդ պարագայում օրինակ երբ ավելանում է ավտոմարտկոցների համար կապարի նկատմամբ պահանջարկ եւ այլ նյութերի հանդեպ պահանջարկը, ավելի մեծ ճնշում է գործադրվում, ավելի մեծ է պահանջարկի ճնշումը հանկարծությունաբերող ընկերությունների վրա, այնպիսի երկրներում, ինչպիսին է օրինակ Հայաստանը։ We hope one of the outcomes of this conference is a better understanding of how the mining industry can be safely developed. And I would finally like to stress the real importance of networks. These issues, to address them properly, have to involve members of the community.
Ոչմ ուզում ընդգծել ցանցային կապերի եւ համագործակցային աշխատանքի կարևորությունը։ Պետք է այս ասերի լուսմանը ներգրավեն համայնքի անդամները, that is the local communities in the mining communities, հանգարցունաբերության տարածքների տեղաբնակները, as well as the scientific and the medical communities, գիտնականները, բժիշկները, the political leaders, քաղաքական ղեկավարները, academic institutions. գիտական հաստատությունները, And incredibly important is the media's continual pressure to keep the negotiations that go on in mining communities transparent and open to the public. Այլ կարևորություն այն հանգամանքը, որ ԶԼՄ-ները շարունակեն ճնշել եւ պահանջել, որպեսզի հանգարցունաբերության ոլորտում ընթացող բանակցությունները հասարակության համար թափանցիկ եւ տեսանելի մնան։ Այստեղ նշվեց, որ այդ ամենը, ինչ հետազոտության արդյունքում ցույց տվեց, ունի ծրագրեր, որոնք դու կարող ես նույնիսկ իր ծրագրերի մասին խոսել, ինչպես փոխենք իրավիճակը, նախ առաջ հարցը եւ երկրորդը։ Այսօր այս միջոցառմանը առավոտյան պետական մարմիններից ովքեր են ներկա, առողջապահության, ովքեր կային։ First question is that you mentioned that there are some measures that can have a preventive impact. What are some simple measures or easy ways to prevent? And the second question is, who of government was present this morning in the session? Սկսեմ վերջից, առողջապահության նախարարությունն ներկա եւ բնապահպանության նախարարությունը բացման ներկա նաեւ առաջին առողջապահության առաջին փոխնախարար դոկտոր Հայկ Դարփինյանը։ Ուրեմն իհարկե սա հեշտ աշխատանք չի եւ շատ տարբեր խնդիրներ կան, ինչպես աշխատողների առողջության խնդիրները եւ համայնքներում ապրող բնակչության առողջության խնդիրները։ Մեր ուսումնասիրությունը, որի մասին ես նշեցի, վերաբերվում էր հիմնականում համայնքների իրավիճակը եւ համայնքների բնակչության իրավիճակը, որտեղ ինչ կարելի անել, պետք է ուրեմն գտնենք այն համայնքները, որոնք ավելի շատ են աղտոտված եւ պետք է առաջնահերթ լինեն մաքրման աշխատանքներ տանելու համար։ Օրինակ կան դպրոցներ, որտեղ դպրոցի բակում, որտեղ երեխաներն են խաղում, թափված են այդ ուրեմն պոչանքը։ Հանգարցունաբերության պոչանքները բերվում են եւ դպրոցի բակում թափվում են եւ երեխաները ենթարկվում են մկնդեղի ազդեցությանը։ Ինչու համայնքների անունը չեք տալի, կամ այդքան դպրոցի անունը չեք տալի։ Ես նշեցի, որ ԶԼՄ-ները պետք է ազդեն։ Այո, հիմա ես ձեզ ասեմ, ուրեմն այդ ամբողջ տվյալները փոխանցված են նախարարություններին։ Ես ձեզ գաղտնիք չի։ Ուղղակի մենք ունենք ես ձեզ կոնկրետ տեղեկատվություն կարող եմ տալ հետևյալ համայնքների մասին, որտեղ մենք էլի աշխատանք ենք տարել, դա Ալավերդի քաղաքն է եւ Աղթալան, որտեղ մենք գտել ենք բոլոր հողերի նմուշների մեջ, գտել ենք մկնդեղ եւ գտել ենք օրինակ Աղթալայի եկեղեցու բակում, գտել ենք 11 եւ 12 անգամ նորմալից բարձր եւ մկնդեղ եւ կապար։ Իսկ գիտեք, որ այդտեղ շատ հաճախ ուրեմն միջոցառումներ են կազմակերպում, երեխաներ են խաղում, մարդիկ են գալիս ուրախանալու եւ այլն։ Իսկ մայրաքաղաքի Երևանում, ուրեմն մենք Երևանում չենք արել ուսումնասիրություն, Երևանի մասին այս պահին տվյալներ չունեմ, բայց 2004 թվականին Հայաստանի Ամերիկյան համալսարանը նույնիսկ քարտեզ էր պատրաստել Երևանի բակերի, որտեղ հատկապես կապար պարունակող այդ ուրեմն բետոնների մարտկոցների պատճառով կան մեծ աղտոտվածություն, որոշ բակերում այդ թվերը հասնում էին 50,000 անգամ ավել, քան թույլատրելի սահմանը։ Չեմ կարող դες կոնկրետ ասեմ, քարտեզը կա, կարող ենք ձեր հետ կիսվել քարտեզը։ Իսկ դպրոցը, որի մասին ասացիք, որտեղ էր։ Դպրոցի բակը։ Ես կոնկրետ հիմա ձեզ չեմ կարող ասեմ, որովհետև տվյալների բազան իմ առջևում դրված չէ, բայց կա այդպիսի դպրոցի բակ, որտեղ կան լցված պոչանքներ, մենք նկարը ցույց տվեցինք պրեզենտացիայի ժամանակ։ Այո։ Եվ ոչ միայն այստեղ, այլ համայնքներում նույնպես գտնվել են, օրինակ եւ Աղթալայում եւ Ալավերդիում գտնվել է մկնդեղով աղտոտվածություն, օրինակ հենց խաղահրապարակներում որոշ։
Տիկին Պետրոսյան, դուք եթե չեմ սխալվում, վարչապետի խորհրդական եք նաև, պատրաստում եք վարչապետին խորհուրդ տալ շփվել այս իրավիճակը, լրջորեն լուրջ խորհուրդ, որ արդեն անհանգստացնող է այս իրավիճակը։ Եվ նաև հարց ունեմ մեր մյուս քննադատին, բանախոսներին, ինձ հետաքրքրում է ինչպես են գնահատում նրանք Հայաստանի այս վիճակը, կոնկրետ մասնագիտական գնահատական եթե կարող են համեմատության մեջ դնել եւ ինչ պետք է անեն մեր իրավասում արվինները, հատկապես ոչ մենք կոնկրետ լուրջ առողջապահական հետազոտություն։ There's a question for Vardavi if you will answer. And then there's a question for the non-Armenian guests. How do you assess the situation in Armenia relative to other countries or vis-a-vis the standards which are known to you? And what are the government agencies to do in the absence of very specific health surveys? What measures are to be taken currently, in your opinion, given any best practices? Այո, ուրեմն ես հասարակական հիմունքներով Հայաստանի Հանրապետության վարչապետի խորհրդական եմ առողջապահության բարեփոխումների առումով, բայց դա չի նշանակում, որ այլ հարցեր պետք է բարձրացվեն եւ տեղեկացվեն։ Բնականաբար մենք ուրեմն ասեմ, որ այս հետազոտությունը մենք նոր ենք վերջացրել, նոր ենք իմի բերել արդյունքները եւ առաջին անգամ է, որ մենք կիսվում ենք արդյունքներով, բացի այդ մենք արդեն այդ տվյալների բազան ուղարկել ենք նախարարություններին, այսինքն կառավարությունը տեղեկացվել է իրավիճակի մասին եւ մենք իրենց հետ կիսվել ենք։ Ասեմ ավելին, մինչև ծրագրի սկսելը մենք ուրեմն հանդիպումներ ենք ունեցել եւ առողջապահության նախարարության հետ եւ բնապահպանության նախարարության հետ եւ համատեղ անցկացրել ենք գիտաժողով, որտեղ բացատրվել է, թե այս ուսումնասիրությունը ինչ մեթոդներով են անցկացվելու, ինչպես նաեւ իրենցից խորհրդատվություն ենք վերցրել։ Կոնկրետ վարչապետի հետ ես նման զրույց չեմ ունեցել, ես ասեցի, որ տվյալները մենք նոր ենք ամփոփել։ Կտեղեք բնականաբար կտեղեկացնեմ։ Իհարկե, քանի որ դուք տեսաք, թե ինչ, եթե մենք ոչինչ չանենք, աղետալի հետևանքներ դա կարող է ունենալ բնակչության համար, հատկապես երեխաների համար, որոնք համարվում են խոցելի խումբ։ Իսկ մեր մասնագետներն էլ նշեցին, որ նշված բոլոր խնդիրներն էլ կանխարգելելի են, եթե մենք ունենք ճիշտ քաղաքականություն եւ ճիշտ քաղաքականություն ձևավորելու համար ձեր դերը եւ հասարակության դերը այստեղ շատ մեծ է։ Okay, so would you like to answer the question about the assessment of the situation in Armenia? What government policies are required and what are the international best practices? And Armenia vis-a-vis other countries. Well, compared to standards from other international, from a variety of other countries, the concentrations of airborne contaminants are high. Եթե համատենք միջազգային չափանիշների կամ այլ պետությունների իրավիճակի հետ, ապա օդով անցնող աղտոտիչ նյութերի կուտակումները կամ կենտրոնացումները Հայաստանում բարձր են։ And they are unacceptably high. Դրանք անընդունելիորեն բարձր են։ And that has been clearly demonstrated by the investigations of Dr. Petrosyan. Dr. Petrosyan ուսումնասիրությունները դրանք ակնհայտորեն ապացուցել են։ And I am not aware of the work. I'm sorry. I do not actually know the workplace concentrations of dangerous dusts, but what we know from around the world, they are probably at concentrations which are harmful to workers' health. Ինձ հայտնի չեն աշխատավայրում փոշիական նստվածքների կուտակումների ցուցանիշները, բայց աշխարհի տարբեր ցուցանիշներից ելնելով թերևս կարող ենք ասել, որ այդ փոշիական նստվածքների ցուցանիշը վնասակար է աշխատողների առողջության համար։ And therefore, an improvement of cooperation between university on the one hand
and government on the other hand, and local people is extremely important. Ոստի բուհերի կառավարության եւ տեղացիների համագործակցության բարելավումը հույժ կարեւոր է։ Ուսումնասիրություններ կոնկրետ աշխատատեղերի վերաբերյալ ոչ մենք չենք արել եւ տեղյակ չենք որ կան վերջին մեթոդիկայով անցկացված նմանատիպ ուսումնասիրություններ Հայաստանում, բայց փորձը ցույց է տալիս, որ աղտոտվածությունը բարձր է։ Եթե ներքևում նայեք, կա նաեւ ցուցահանդես նկարների աշխատավայրերից արված, որտեղ կտեսնեք մարդիկ առանց դիմակների եւ առանց պաշտպանիչ հանդերձանքի են աշխատում թունավոր թափոնների հետ։ Կա որոշակի գներեք էլ երեխեք։ Ինքը առաջին է կարծես։ Ներկոմած մանրամասն ունենք էկոլոգիոն ստորային մեգազորություն, հաստատու երեխաների մազերի հայտնաբերված ջիդի կապանիկեր եւ միշակալների ծանր արկայություն։ Եվ ունեցել են ժամանակին հիվանդանոց, որը կոչվել է պրոֆիվանցիոն հիվանդանոց, որ այլևս չի գործում։ Ինչպես են պատրաստվում հուզել երեխաներին, հաշվին եւ Ցավոք սրտի ես այդ հարցին պատասխան չունեմ, որտեղ ես չգիտեմ մեր երկրում ինչ միջոցների կարելի է դիմել, եթե ունենք նման խնդիրներ։ The question is about treatment, because there were these 12 kids in the hair they found increased quantities of various heavy metals. What treatment is available? And where we used to have a hospital that no longer operates, and they were asking Vartuvi if she knows what kind of treatment is available. Now she is not currently aware of any treatment available in Armenia. Are you aware of any treatment options? Well, of course, it always first depends on what kind of metal exposure has happened. And for the cancer outcomes that I have stressed from my professional background, the best treatment is primary prevention, that is reducing the exposure, even among those that have now shown high exposure. Իմաստատակը քաղցկեղի ոլորտում է, ես կարող եմ մի բան ասել, որ լավագույն բուժումը առաջնային կանխարգելումն է, նույնիսկ նրանց շրջանում, ում մոտ արդեն արձանագրվել են վտանգվածության ցուցանիշներ։ Maybe we could clarify for them. These results are from hair results. Can you make a judgment based on hair results, or you may need to have the blood lead levels or blood arsenic levels to make a judgment whether the child is affected and what treatment would be prescribed? Generally speaking, measurement of metal contaminants in hair it may be helpful for public health risk assessment. Ընդհանուր առմամբ մազերի միջոցով կամ մազերի մեջ աղտոտիչ նյութերի պարունակության չափումը կարող է եւ օգտակար լինի հանրային առողջապահության տեսանկյունից գնահատում իրականացնելու համար։ It's normally not useful for monitoring individual risk. Բայց տվյալ անձի անհատական ռիսկը դիտարկելու տեսանկյունից դա օգտակար չէ որպես կանոն։ Individual exposure is better monitored by blood or urine measurements. Անհատի վտանգվածությունը ավելի լավ չափվում է արյան կամ մեզի անալիզների միջոցով։ So if you find increased concentration of lead or whatever, manganese or copper in individuals' hair, Եթե մարդու մազերի մեջ բազվում հայտնաբերվում է կապարի, մանգանի կամ պղնձի ավելորդ քանակություն, you should not draw individual conclusions for this particular subject. Չի կարելի տվյալ անձի վերաբերյալ դրա միանշանակ եզրակացության հանգել դրա հիման վրա։ It's more or less a risk indicator for the overall region, so you have to do something, but not on the individuum, but on the community. Ավելի շատ ամբողջ համայնքի կամ տվյալ տարածաշրջանի համար ռիսկի ընդհանուր ցուցանիշ է, որ այդտեղ ինչ որ բան անելու կարիք կա, բայց ոչ տվյալ անհատի մասին ինչ որ միանշանակ եզրակացության հիմք։ Dr. Brown օրինակ նշել
նշեց, որ ԶԼՄ-ները պետք է ակտիվ ազդեն, չգիտեմ, կառավարության որոշումների եւ այլնի վրա։ Ինձ ավելի շատ հետաքրքրում է, նշեցիք նաև կանխարգելել եւ ազդեցությունները նվազեցնել։ Ինչպես պետք է արի ազդեցությունների նվազեցումը, պետք է հանքարդյունաբերական ընկերությունները ժամանակակից սարքավորումներ տեղադրեն։ Պետք է գուցե ուղղակի կորզումը նվազեցնել, ինչ պետք է արվի։ Այս տարիների ընթացքում փորձը ցույց է տալիս, որ ոչ մի հանքարդյունաբերական ընկերություն չի նահանջում ժամանակակից տեխնոլոգիաներ հրաժարում օգտագործել, որտեղ պատճառաբաները շատ հանրաժեք են, օդի աղտոտվածություն նվազեցնելու համար, ֆիլտրեր տեղադրել եւ այլն, եւ գնալով ավելի հանքարդյունաբերական տարածքներն ավելանում են։ Հասարակությունը ոտքի կանգնեց Քաջարանի գյուղը, որը ևս ազգային հանքարդյունաբերական իրացման գոտի համարվեց եւ նորից հանքարդյունաբերական շահագործման են։ Կոնկրետ հարցը, նախ կներեք իհարկե, հասկանամ հետազոտությունն արվեց, արդյունքը ինչ ա լինելու, ոնց ազդեն, ինչ պետք է արվի, հետո ռիսկերը նվազեցվեն, ազդեցությունը նվազեցվի եւ այլն։ Եվ խնդրում նշեք, որ ասում են պետք է ԶԼՄ-ների ու հանրությունը ասի, որ տարիներ շարունակ պայքարներ, բայց մեր կառավարությունը ուղղակի բանտեր չի լինի։ Հետևաբար ինչ կառաջարկեք ուրիշ։ Just a summary. You said that the media should influence. We've been trying for years, and the public have been trying for years, but the government turns a blind eye. What else can you recommend? And you also spoke about means of reducing exposure or contamination. What do the companies have to do? Like install filters or reduce extraction? You know, what other recommendations would you have if the media have tried in various communities, but it's failed? Well, I'll try to touch on some of those issues. There are certainly known industrial standards for various industries. And the way to get industry to conform to those standards is to have environmental regulations that are enforced. In terms of reducing exposure to the community, a good place to start is always with public areas where you have schools, where you have children exposed. Համայնքների վտանգվածության նվազեցմանը, ապա արժե սկսել հասարակական տարածքներից, որտեղ մարդիկ են, երեխաներն են այդ հետևանքները իրենց վրա կրում։ And from that, so first starting with the industry, going to the public areas, and then looking at individual residences. Արդյունաբերություն, հետո հասարակական տարածքներ, հետո արդեն առանձին տներ, բնակարաններ։ In terms of what community members can do and what the media can do, I would just advise to be relentless. And you will succeed. And that doesn't mean it won't be frustrating and it won't be difficult and it won't take some time, but it's really the only way you can succeed is to remain relentless and make sure that the government officials know that enforcement of regulations is really their job, and it's the expectation of the community that that be done. Միակ ուղին չնահանջելն է, այդպես միայն կարողանանք ասել նրան, որ պետական պաշտոնյաները իմանան, որ իրավական ակտերի, պահանջների գործնական կիրարկումը իրենց պարտականությունն է եւ այդ դեպքում միայն կարողանանք ասել արդյունքի։ I would suspect that myself and all of my colleagues have worked in communities where people have said just what you've said. We've tried, nobody's listening. But we've also all worked in communities where we've seen that effort be successful. So I encourage you to keep it up. Ներեցեք հարցի պատասխանը մենք չստացանք ի վերջո ինչ անենք Ես ասեմ օրինակ ինչ ոչ մեկ կախարդական միջոց կամ կախարդական փայտիկ չի առաջարկելու որտեղ ոչ մի երկրում նման բան չի արվել բայց կան քայլեր որոնց մասին նշվեց եւ որի մեջ պետք է մասնակցություն ունենան ոչ միայն համալսարանները գիտական տեղեկատվություն տալով այլ նաեւ հասարակությունը Նաև ԶԼՄ-ները, ինչպես նաև հասարակությունը ԶԼՄ-ները տարիներ շարունակ պայքարում են։ Կա ձև հանքը շահագործելու, որ քիչ լինի։ Կա
արդյունաբերական դիսկերություններում բարձրաստիճան պաշտոնյաներ են շարժված եւ դրանք բաժնեմ կոնսեր, բաժնեմ անսեր։ Պետք է հասնենք թափանցիկության, որովհետեւ այդ ամեն ինչը թափանցիկ արի։ Արեցիք մենք հասկացանք տարիներ շարունակեք մասի խոսքումա, որ այդ շրջաններում հիվանդ երեխաներ են ծնվում։ Տարիներ շարունակ կային էմոցիոնալ արտահայտություններ, բայց գիտական տվյալների խիստ քանակը շատ քիչ էր։ Ես կարծում եմ, որ գիտական ուսումնասիրությունները, երբ որ տալիս են փաստեր, որոնք անհերքելի փաստեր են, դա հնարավորություն է տալիս բոլոր շահագրգիռ կողմերին խոսելու փաստերի շուրջ, իսկ փաստերը շատ ավելի ուժեղ են, քան ուղղակի էմոցիոնալ արտահայտությունները։ Դրա հետ շատ ավելի դժվար կլինի հաշվի չնստել։ Դուք ինչպես եք պատկերացնում գործնականում ռիսկերի նվազեցումը, օրինակ ինչ պիտի անի, հանքը ինչ-որ շահագործման ձև պիտի ունենա, չգիտեմ, բնակավայրը այսքան կիլոմետր հեռու պիտի լինի, ինչ պիտի արվի։ Բնականաբար կան միջազգային ստանդարտներ, կան երկրներ, ովքեր արդեն այդ ստանդարտների մեջով անցել են, ուղղակի հիմա դժվար կլինի, որ մենք այդ ստանդարտներին անդրադառնանք, որտեղ իրենք, ասենք, հարյուրավոր էջեր պարունակող փաստաթղթեր են։ Բայց եթե կա ցանկություն, մենք կարող ենք այդ փաստաթղթերը ձեռք բերել եւ ձեր հետ եւ բոլորի հետ կիսվել։ Որտեղ դա ուրեմն աշխատանքի արդյունքի, երկարատև տարիների աշխատանքի արդյունք։ Ասում եք նորմայից ավել է, այսինքն կա չափ, որը վտանգավոր չի, ճիշտ եմ հասկանում։ Կարա լինի այդ չափը, բայց դա որևէ ազդեցություն չի ունենա, թե մեկը եթե կա այդ Եթե դուք լսեցիք դոկտոր Ստրեյֆին, ինքը ասաց, որ հատկապես քաղցկեղածին նյութերի դեպքում չկա այդպիսի չափ, որ ասես իրենք ապահով են, բայց նաև կան միջազգային ընդունված ստանդարտներ, կոչվում է միջազգային մաքսիմում կոնցենտրացիա։ Մենք համեմատել ենք միջազգային մաքսիմում կոնցենտրացիայի հետ, համեմատած, թե ասենք ինչ արդյունքներ ունենք։ Դա ինչն է հիմք ընդունում այդ չափը վերցնել։ Դա բազմաթիվ ուսումնասիրությունների հիման վրա միջազգային գիտական համայնքը եկել են այդ ուրեմն եզրակացության, որ օրինակ 12 միլիգրամ կիլոգրամի մեջ մկնդեղի համար դա, այսպես ասած, թույլատրելի սահմանն է, որից վերև պետք է արդեն ինչ-որ ջանքեր գործադրել, որ այդ սահմանը չանցնեն։ Կապարի համար դա 400 միլիգրամը 1 կիլոգրամի մեջ ուրեմն քանակն է։ Իմ հարցի պես լիարժեք չպատասխանվեց, բանահարցնի իրավունքներ, բանավորակ պատասխաններ, ուղղակի բարան թուք ստրեյթը կոնկրետ ասի, որպես ենթա լուրջ գիտական կենտրոնի ղեկավար, բժիշկ Հայաստանում առողջապահական ուղղությամբ չկան լուրջ հետազոտություններ, այդ նույն երեխաները, որ խաղում են պոչանքների հետ, ինչ պետք է անի պետությունը, որ հետազոտի տեսնի այդ երեխաները վաղը աստված չանի կմանան, թե կոմպետ So she's now pointing a finger at Mr. Straight and saying you should answer what the Armenian government should do to find out if these children who are playing in the tailings polluted yards will survive, basically. What exact surveys is the government to do to find out what's the survival chance of these children or any health impact of these tailings affected areas, neighborhood? I'm here as the head of the IAC Monographs program, and we're a scientific research institution that evaluates all the available scientific evidence to come up with a conclusion on what we know about cancer-causing agents. Իմ գիտահետազոտական կազմակերպությունը արկա բոլոր գիտական տեղեկությունները վերլուծելով փորձում է գալ եզրակացության այն մասին, թե ինչ է մեզ հայտնի քաղցկեղ առաջացնող նյութերի քաղցկեղածին ազդեցության մասին։ These evaluations are used by other international institutions, including, of course, WHO and national institutions, to take these scientific evidences forward to policy and to regulation. Այդ առաջարկները միջազգային տարբեր կազմակերպությունները, առողջապահության համաշխարհային կազմակերպությունը եւ պետական մարմինները կարող են հիմք ընդունել պետական քաղաքականություն մշակելու եւ ինչ-որ միջոցառումներ իրականացնելու համար։ And there are, including from the International Labour Organization and other international organizations, there are exposure limits for carcinogens that have been developed. Աշխատանքի միջազգային կազմակերպությունը եւ այլ միջազգային կազմակերպություններ քաղցկեղածին նյութերի առավելագույն սահմանաչափեր են ինչ-որ մշակել։ But it is important to realize that even if the exposure is below certain exposure limits for carcinogens, there is no zero risk.
because for most of the carcinogens there is no threshold below which there is no cancer risk. Բայց կարևոր է մի բան հասկանալ, նույնիսկ այդ շեմից ցածր քանակությունների դեպքում գոյություն չունի այսպես ասած զրոյական ռիսկ, որովհետև որևէ քանակություն չկա, որի դեպքում այդ քաղցկեղացի նյութերը դառնում են անվնաս կամ անվտանգ։ In terms of policy activities and recommendations, I would like to refer to Margaret von Braun, who nicely summarized what steps would be useful. This is beyond my responsibility. Պետական քաղաքականության միջոցառումների Տիկին ֆոն Բրաունին ասացին ողում կանեմ, նա շատ լավ ամփոփեց, թե ինչ կարող է արվել կամ ինչ պետք է արվի, դա իմ լիազորությունի շրջանակից ավելի դուրս է։ Ես մի խնդրանք ունեմ, մենք կես ժամ ենք նախատեսել, բայց ես չեմ ուզում չարաշահենք մեր գիտնականների համբերությունը, կարծում եմ, որ պետք է վերջացնենք։ Մի հարց եթե կարելի։ Բայց ես վաղուց Չէ, գիտեք, ես խնդրել եմ, որ իրենք մասնակցեն ժամը 1-ից 1:30, հիմա արդեն ժամը 2-ն է, կարծում եմ, որ I think we should conclude because it's 2 p.m. already. I could just say briefly. I could say briefly in terms of mine tailings. Clearly, it would be nice to know the concentrations of various metals in these tailings. I think some preliminary surveys have already revealed that information. But in general, I think I could say it is never good for children to be playing on mine tailings, and it's easy enough in most communities to control that access. And ultimately, first you control access, you try to remove the material, and oftentimes we find that those materials, with the prices of metals as they are now, are actually worth reprocessing. Յուրաքանչյուր տարի գումար է, չէ, հատկացնում է ավտոպրոցենտ դեմ պայքարի համար շրջակա միջավայր։ Անցյալ տարի գումար հատկացվել է, ինչպես են ծախսվել այդ գումարները։ Ես տեղյակ չեմ, չեմ տիրապետում այդ ինֆորմացիային։ Մի բան ասեմ, նաև ինչի են անհրաժեշտ այդ չափորոշիչները, ստանդարտները, չնայած որ չկա այդպիսի բացարձակ ուրեմն ապահով կոնցենտրացիա, քանի որ բնության մեջ այս մետալները հանդիպում են եւ իրանք կարող են ուղղակի բնականից լինել մեր հողի մեջ։ Դրա համար անհրաժեշտ են այդպիսի կոնցենտրացիաները որպես ուղղորդող չափորոշիչ։ Ժողովուրդ ջան, եկեք ինձ վերջացնենք, ինձ հարցեր տվեք։ Դե ուրեմն մեկ, if you don't mind, just one last question. Sure. That's why we're here. Դուք բոլոր այստեղ տարբեր երկրներից ինչպես ես նկատեցի, բոլոր երկրներում են հանքեր այնուամենայնիվ շահագործվում են։ Հայաստանի իշխանությունները նշում են, որ տնտեսական համարյա հանքերի շահագործումը դուք դա թարգմանեք, չէ՞, խիստ կարևոր է եւ հնարավոր չի առանց դրա։ Այս դեպքում հասկանում եմ շատ ընդհանրական է հարցս, բայց ինչպես պիտի արվեն, որ այս խնդիրները չառաջանան, դա պետության վերահսկողության հարց է ըստ There are mines in all of your countries. How the government keeps arguing that it's good for the economic development. How can mines be operated generally with due regard for environmental and safety considerations, given that they have to be operated? What are ways, policies to minimize the impact? There are apparently countries which are successful in it. Well, there are examples around the world how this can be efficiently done. And health efficiency wise also? Absolutely. Absolutely. And it's thanks to government controls? Right. Absolutely. And continuous pressure by the press. Thank you. Thank you. Good luck. Thanks for your hard work.
Շնորհակալություն ձեզ ու գնում ենք